Հրանտ Միքայելյանը գրում է. Քանի դեռ բեի տղերքը փորձում են ուշքի գալ, արագ գրեմ. Եթե կարճ բնութագրենք, այսօրվա պատկերը այսպիսին կլինի. Ոչխարստանի զինված ուժերը փորձեցին մտնել Գեղարքունիք, մենք էլ դրեցինք ու գեղարվեստորեն, ու մի օր ուղիղ նայել եմ այն մարդկանց աչքերի մեջ, ովքեր, երբ գրում էի հայոց բանակի վերազինման արդիականացման մասին, գալիս էջիստակ ինքնահաստատվում էին, թե սուտ է, երբ գրում էի նոր զինատեսակների, նոր ձեռքբերումների մասին, գալիս գրում էին, «Այ ախպեր, Պապիկյանին ես գովազդում»։ Երբ գրում էի երկու տարի առաջ կազմավորված հետախուզադիվերսիոն հատուկ ջոկատների կազմավորման մասին, որոնք ցանկացած պահի սարսափելի հարված կհասցնեն թշնամուն թե թիկունքից, թե առաջնագծից, գալիս ինքնահաստատվում էին, թե բա անհնար է։ Ցավոք ունեցանք անմահ նահատակներ։ Ծնկաչոք համբուրում է մայրերի ձեռքը, խոնարհում ես նահատակների սուրբ շիրիմներին։ Բայց եթե 3 տարի ձեր Սփյուռքի նախարարության ու զինվորի շնորհիվ այս մասշտաբի աշխատանքներ չտարվեր, հավատացեք, այսօր տասնապատիկ ավելին կլինեին զոհերը, գումարած կկորցնեին գերակայող մի քանի դիրք։ Այո, դեռ լիքը բաստողումներ կան, այո, դեռ բանակը լիովին չի կազդրվել, այո, բանակը դեռ չի մաքրվել անպատասխանատու սպաներից, բայց հայոց բանակը այսօր ցույց տվեց, որ սա դեռ սկիզբն է, ու անակնկալների նոր տեղատարապ է սպասվում ոչխարներին, եթե փորձեն լայնածավալ սադրանքի գնալ։ Աստված առաջ, դեռ կհանդիպենք, ու հիշեք, ամեն ինչ շատ լավ է լինելու։ Հրանտ Միքայելյան։ Լևոն Բարսեղյանը գրում է. Ազերած դիրքերի ռմբահարումների տեսագրությունները ավելի կարևոր են հետևյալ իմաստներով, քան թե քանիսը սպանվեցին կամ վիրավորվեցին։ Առաջին, Հայաստանը այլևս կարող է խոցել դրոններով։ Երկրորդ, կարող է խոցել այնպես, որ կարող է նաև անխափան նկարահանել։ Երրորդ, վերոհիշյալը կարող է նաև հրապարակել։ Չորրորդ, տեսանք նաև, որ թշնամու զինվորները չէին սպասում։ Հինգերորդ, երևաց նաև, որ խոցման ճշգրտության փոքր խնդիր կա, դա տեսնում է հրամանատարությունը նաև, այսինքն ենթադրվում է, որ կատարելա գործում ու վարպետացում կհաջորդի։ Վեցերորդ, ազերիկ տեսան նաև, որ այդպիսի հնարավորություններ ունի Հայաստանը, դրա դասերով իհարկե։ Եվ յոթերորդ, Հայաստանը ահագին բարձր որակով դիտարկում է դուշմանի դիրքերը։ Կարող եք շարունակել, ցավակցում եմ մեր զոհվածների հարազատներին և ընտանիքներին։ Լևոն Բարսեղյան։ Ալիևը նման է այն լկստված լակոտներին, ովքեր իրանց ուզածին երբ չեն հասնում, ընկնում են գետնին, բերանները 3-4-ի վրա բացում, քացերով խփում գետնին ու զռում։ Բայց այդ լակոտները նաև մի տատիկ են ունենում, ով կողքից շիրայա տալիս, կրակի մեջ փայտագցում ու կողքից նայում, ուրախանում է, թե ոնց հարսը չի կարողանում լակոտին սաստել։ Տասնամյակներով Ալիևը բոլոր միջազգային կառույցներում պահակի բուդկից մինչև նախագահի գրասենյակ կաթիլ-կաթիլ կաթացրելա։ Այ գիտեք, այդ Հայաստանը ագրեսորա, հողերը ստարելա, իսկ հիմա այդ նույն հարթակներում մարդիկ Արցախից ու խաղաղասեր դեմոկրատական Հայաստանի Հանրապետությունից են խոսում։ Դրա համար էլ հերթական անգամ լկստված լակոտը տատու կողմից իրաշիրատվող տատուն հուսով են բոլոր դեկ ճանաչում, շիրատված, իրան պատեպատա տալիս, որովհետև ուզածին չի կարողանում հասնել։ Մոտ օրերս կլսենք, թե մեր արծիվները ինչ ֆանտաստիկ մարտ են վարել թշնամու դեմ։ Քրիստինե Վարդանյան։ Արմինե Մարկարյանը գրում է. Արցախն ու Հայաստանի Հանրապետությունը օրգանապես կապված են։ Սա նշանակում է, որ չի կարող ամրապնդվել Հայաստանի անվտանգությունը Արցախի հաշվին և չի կարող Արցախը մնալ հայկական Հայաստանի Հանրապետության անվտանգության և պետականության հաշվին։ Սա պարզ բանաձև է։ Չեմ դադարի կրկնել, որ մեր խնդիրների լուծման բանալին Հայաստան-Արցախ ամուր կապն է ու քայլերի համակարգումն է։ Թեկուս մի օր Հայաստանը մախ կտա, իսկ հաջորդ օրը Արցախը եթե կա համակարգում, ապա երկարաժամկետ հեռանկարում բոլոր խնդիրներն էլ հաղթահարելի են։ Այն շրջանակները, որոնք սամերժում են, անկախ օրվա իշխանությունից, օտարների շահերն են սպասարկում։ Ովքեր են օտարները, կամ այլ բառերով, փիղը սենյակում բոլորս էլ գիտենք։ Ես այդ փղին ուղված պարտք ու պահանջ չունեմ, քանի որ դա օտար փիղ է։ Իմ հարցերն ուղված են Արցախում իշխանապողության պարագլուխներին։ Առաջին, Հայաստանը, որ դադարի իր խնդիրները միջազգայնացնել և շարունակի խորացնել իր կախվածությունը Ռուսաստանից, Արցախի ներքին կամ արտաքին ինքնորոշման հարցը կլուծվի։ Չի լուծվի, չէ՞։
Երկրորդ. Իսկ որ ձեր մեծաբերան լոզունգներին հաջորդիվ Հայաստանի սուվերեն տարածքը ռազմական ագրեսիայի ենթարկվում, Արցախի հարցը հայանպաստ կերպով լուծվում է։ Ոնց որ թե էլի չի լուծվում, չէ։ Երրորդ. Իսկ վերջապես այդ դեպքում ի՞նչ հարց է լուծվում։ Կարող է պատահի, որ այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքի հարցն է լուծվում իօքուտ թուրք-ադրբեջանա-ռուսական տանդեմի, Հայաստանի Հանրապետությունը ընկղվում է քաոսի մեջ, ներքին ընդվզում է սկսվում և օրվա իշխանությունը թողնում է պետության ղեկը։ Հետգրություն. Ամենավար երևակայության պարագայում անգամ այս հարցադրումներից որևէ մեկի հիմքում ես չեմ գտնում ոչ Արցախի շահը, ոչ էլ Հայաստանի Հանրապետության։ Միգուցե տկար եմ ու անհերատես, կբացատրեք։ Արմինե Մարկարյան։ Երկու գլխավոր հանցագործները հայտարարել են, որ փողոց են դուրս գալիս։ Իա, իսկապես այդ ասլանի կաթ եք խմել դուք, որ համարձակություն ունեք դուրս գալու փողոց։ Եթե իշխանությունները այսօր ի վիճակի չեն ձեզ ուղարկել ձեր հասանելիք տեղը, դա չի նշանակում, որ ձեզ ուղարկող չկա։ Դուք այսօր ձեր ցրտազների հետ պիտի ծակփնտրեք ու մտնեք այնտեղ, մինչև գա ձեր երազելի ու ամենաապահով բանտախոց մեկնելու ժամը։ Չհամարձակվեք խաղեր տալ ձեր մանկլավիկների ու պապաների հետ։ Միշտ հիշեք, առաջին, համբերությունը չափ ունի, և երկրորդ, ժողովուրդը սովին կդիմանա, բայց անարդարությանը ոչ։ Օրինակներ ինչքան ուզեք, Թայլատներ, Չաուշեսկի։ Վեր ընկեք տեղներդ, ժողովրդի արյունը ծծողներ, Գևորգ Բաքմանջյան։ Երկրում օրհասական պահին անտարբեր քաղաքացի լինելը դավաճանություն է։ Այսօր այլևս ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ Ռուսաստանը մտել է Էրդողանի համապատասխան վայրը։ Ուստի Հայաստանի ժողովուրդը պետք է միահամուր ուժերով կոչանի Հայաստանի Հանրապետության իշխանությանը հռոմի ստատուսը վավերացնելուն պես արագ նախագիծ մնցնի և դուրս գա հապկից, որից հետո Ֆրանսիան և ԱՄՆ-ն զուգահեռաբար կուժեղացնեն աջակցությունը Հայաստանին և կմեծացնեն ճնշում Ադրբեջանի վրա։ Մենք կանգնած ենք Հայաստանը վերջնականապես կորցնելու անդունդին։ Հարգելի ժողովուրդ, Հայաստանի Հանրապետության իշխանությունը, եթե համարձակություն գտնի և հռոմի ստատուտի վավերացմանը զուգահեռ նախագիծ մնցնի հապկից դուրս գալու, ապա միակողմ եք թողնում ձեր օրվա հոգսերը և ամբողջովին աջակցում եք Հայաստանի Հանրապետության իշխանությանը, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում ռուս-թուրքական գործակալական ցանցը չփորձի խոչընդոտել այդ գաղափարին։ Հայաստանի Հանրապետության իշխանությունը պետք է անհապաղ իր շրջապատը մաքրի ռուսական գործակալներից, Մհեր Գրիգորյանի գլխավորությամբ։ Եթե մենք տոտալ փոփոխություններ չիրականացնենք և Հայաստանի Հանրապետությունից դուրս չհանենք ռուսական սահմանապահներին, ռուսական ռազմաբազան, ապա սպասեք նոր դավաճանությունների։ Նրանք Հայաստանի ներսից Ադրբեջանին և Թուրքիային փոխանցելու են բազմաթիվ ինֆորմացիաներ, խառնաշփոթ են ստեղծելու երկրի ներսում և պատերազմի միջոցով Հայաստանը վերածեն Թաթարստանի։ Գնդակը Հայաստանի Հանրապետության իշխանության դաշտում է, իսկ մենք պետք է համախմբվենք և պահանջենք, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունը գնդակը հասցնի թշնամու դարպասին։ Տարածել, պահանջել և ամուր սատարել։ Հայկ Թորոյան։